անդադ խոսում ենք այդ խնդրի մասին, բան նրանումն է, որ շրջապատում Կապանի բավականին մեծ պոչամբարներ կան եւ նաեւ իրենց ազդեցությունն են ունենում եւ դրանցից ամենամեծը Արտվանիկի պոչամբարն է, որտեղ ծանր մետաղներ կան, պղինձ կա, բարձինք, կադմիում եւ այլն։ Դրանք տարածվում են հողի եւ ջրերի մեջ, փոշու հետ է այդ ամեն ինչը գնում, հաջորդը Գեղանուշի պոչամբարն է, որը 60-ականներից ուրեմն այստեղ շահագործվում է, մի անգամ էլ դրա պատվարի վնասման պատճառով երկրաշարժի ուրեմն թեթև երկրաշարժի դեպքում էլ նույնիսկ պատվարի վնասում է եղել եւ այդ ամեն ինչը անդրադարձել է իհարկե շրջապատի վրա։ Ինչա կատարվում ուրեմն կավարտի հետ։ Ես մեր հետազոտող խմբի հետ սրանից երևի մի 4-5 տարի առաջ եղել եմ այնտեղ, դուք որ տեսնեք այդ շախտաները, այդ իրավիճակը, դուք կմնաք զարմացած, որ 90 տարի շահագործվող ուրեմն շահագործված այդ ուրեմն հանքավայրի այդ մնացորդները այդ վիճակում այսքան տարի է ոչ մի բան չի արվում եւ այդպես էլ մնացել է։ Շատերը պատճառաբանում են, որ այստեղ շատ մեծ գումարներ է պետք, ու պատճառաբանություն չի, իրականում հաշվարկներ են կատարվել եւ ես մի թիվ կարդացի ուրեմն գործընկերներիցս հրապարակված, որտեղ 1 միլիարդի մասին էր խոսվում, ու դա դրամ չի, էլի, այնպիսի իրավիճակ է, դա դրամ չի։ Այս հանքավայրը շահագործվել է դեռ 19-րդ դարից, պատկերացնում եք, ու երբ որ այդ ամեն ինչը արդեն այդտեղ վերջացել է, ու պետք չի եղել օգտագործման, այսպես լքվել է ու մնացել է։ Ես միայն կարող եմ ձեզ ասել, որ հետ սովետական իրավիճակում քանի անգամ է այդ հարցը բարձրացվել, Արմեն ջան, դուք ինքներդ էլ գիտեք, թե բնապահպանները քանի անգամ են դիմել տարբեր նամակներով, տարբեր ուրեմն ակցիաներով, իրենց ասուլիսներով, հիմնավոր ուսումնասիրություններով պետական ատյաններին, որպեսզի այդտեղ փող ներդրվի եւ ուրեմն ռեկուլտիվացիա արվի եւ այս ամեն ինչը վերանա այդտեղից։ Սակայն ինչպես տեսնում եք, սա էլ այդտեղից չի շարժվել, բայց 30 տարի անընդմեջ խոսվի նրա մասին, որ սենց իրավիճակներ կարող են լինել եւ խոսքը գիտեք ինչ հարթության վրա է գնացել, խոսքը գնացել է կլիմայական փոփոխությունների հարթության վրա, դեռ 30 տարի առաջ եւ մասնագետները եւ բնապահպանները բոլորը զգուշացրել են, որ մենք գնում ենք մի իրավիճակի, որտեղ լուրջ կլիմայական փոփոխություններ են լինելու եւ մենք չգիտենք, թե ինչպես է դա անդրադառնալու Հայաստանի Հանրապետության վրա։ Իսկ եթե լինեն ուժեղ երկրաշարժներ, իսկ եթե լինեն այնպիսի ջրառատ տարիներ, ինչպիսին որ այս տարի է, ինչը մենք հիմա արդեն տեսնում ենք, ինչա կատարվում գլոբալ կլիմայական փոփոխությունների հետ կապված Հայաստանում, ինչ կատարվեց ուրեմն Ղափանի շրջակայքում, ինչպես դուք տեսաք, ամբողջ ուրեմն այդ վարակված հողերը, ջրերը ամբողջը լցվեցին քաղաք։ Սա կանխատեսելի բան էր, ու բոլորը սրա մասին գիտեին։ Այնպես չի, որ հանկարծակի ինչ-որ բան է կատարվել, որը ոչ մեկը չէր կանխատեսում, ոչ մեկը չգիտեր, չէր էլ պատկերացնում, լինում են, չէ՞, այդպես իրավիճակներ, բայց այս իրավիճակը դա չէր։ Այսինքն, քանի տարի է սրա մասին խոսվում է եւ ոչինչ չի արվում։ Եկանք հասանք ուրեմն փոփոխությանը կառավարության, էլի նույն իրավիճակը։ Եվ այս տվյալները, որ տվել ենք մենք պետական ատյաններին, մեր փորձագետների կողմից, սա սովորական մարդիկ չէին, ուղղակի բնապահպաններ, որոնք որ տվյալներ էին հավաքում այդ կավարտի ուրեմն հանքավայրի եւ նրանց պոչանքի հետ կապված մասնագետներ, գիտնականներ, որոնք հիմնավոր գիտության վրա հիմնված տվյալներ հանձնել են պետական ատյաններին։ Եվ ինչ? Ոչ մի բան չի արվել։ Եվ այսօր այս սարսափելի վիճակը, որ մենք տեսանք, սա ուղղակի անթույլատրելի հանցագործ վերաբերմունք է շրջակա միջավայրի եւ մարդկանց առողջությանը։